Բարև ձեզ։ Առաջին եթերում հարցազրույցն է։ Հայաստանի խորհրդարանական պատվիրակությունը նոյեմբերի 28-ից 29-ը Բրյուսելում մասնակցել է Եվրամիություն Հայաստան խորհրդարանական համագործակցության հանձնաժողովի նիստին։ Նիստի արդյունքների մասին ամփոփիչ հայտարարություն է հրապարակվել։ Այսօր հայկական պատվիրակությունը Երևանում հանդիպել է լրագրողների հետ։ Իմ զրուցակիցը Հայաստան-Եվրամիություն խորհրդարանական համագործակցության հանձնաժողովի համանախագահ հայկական պատվիրակության ղեկավար Սամվել Ֆարմանյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի երեկ։ Նախ նիստի օրակարգը ինչ սկզբունքով է ձևավորվում, սկսենք դրանից։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը եւ Եվրախորհրդարանը ունեն որպես ինստիտուցիոնալ համագործակցության մեխանիզմ այդ խորհրդարանական համագործակցության հանձնաժողովը, որը գործում է դեռևս 1999 թվականին ստորագրված գործընկերության եւ համագործակցության մասին համաձայնագրով, որը այսօր գոյություն ունեցող մայր փաստաթուղթն է Հայաստանի եւ Եվրամիության միջեւ, եւ տարին մեկ անգամ նիստերը անցկացնում հերթականությամբ Երևանում եւ Բրյուսելում կամ Ստրասբուրգում։ Սա 13-րդ։ Սա 13-րդ նիստն է, այո, առաջին նիստը տեղի ունեցել 1999 թվականին։ Թե ինչպիսի օրակարգով է ընթանում նիստերի քննարկումները, դա երկու պատվիրակությունների, ուրեմն անդամների, բազմակուսակցական պատվիրակությունների եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից եւ Եվրախորհրդարանի պատվիրակության անդամների առաջարկությունների հիման վրա ձևավորվում են ուրեմն օրակարգը։ Նիստի ժամանակ է, այսինքն որոշում։ Այո, մեծ հաշվով նիստի սկզբում հաստատվում է օրակարգը եւ պետք է ասեմ, որ մեծ հաշվով օրակարգում քննարկվում են բոլոր այն խնդիրները, որոնք առնչվում են Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին եւ որոնք ներկայացում են փոխադարձ հետաքրքրություն։ Երբ մենք ասում ենք, որ այն փաստաթուղթը, որ ստորագրվել է այս նիստի ժամանակ եւ դրական է համարվում ընդհանուր առումով, ինչը պիտի հաշվի առնել գլխավորապես։ Լսեք, սովորաբար ես որպես պատվիրակության հայկական պատվիրակության ղեկավար եւ արտահայտում եմ նաեւ պատվիրակության բոլոր անդամների կարծիքը, որ նման խորհրդարանական ձևաչափերով ընդունվող հայտարարությունների վերաբերյալ մենք խորհրդարանականներս պետք է ավելի զգույշ լինենք եւ ձեռնպա մնանք գնահատականներ հնչեցնելուց։ Իհարկե մեզ համար շատ հաճելի է լսել նման գնահատականներ այն մարդկանց կողմից, այն փորձագիտական շրջանակների կողմից, ովքեր մասնագիտացված են Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում, եւ իսկապես մեզ հաճելի է լսել նման գնահատական, որ դրական են ընդհանուր գծերով ներկայացվում այն փաստաթուղթը, որ մենք համատեղ ընդունել ենք։ Իհարկե գնահատման չափանիշները պետք է լինեն այն ամենը, ինչ առկա է երկում հարաբերություններում Հայաստան-Եվրամիություն եւ Հայաստանի նաեւ արտաքին քաղաքականության օրակարգում գտնվող առաջնային խնդիրների վերաբերյալ, թե ինչքանով է փաստաթուղթը արտացոլում իրականությունը եւ մեր մտածումները։ Այդ դեպքում ես պիտի այսպեսի համեմատություն անեմ. մեր եւ ադրբեջանցիների հարաբերությունները նույն հարթակում են։ Բացարձակապես ոչ, եւ դա ոչ թե մեր ցանկությունն է կամ մեր ակնկալիքն է, այլ Բրյուսելում եւ Եվրախորհրդարանում Եվրամիություն Հայաստան եւ Եվրամիություն Ադրբեջան հարաբերությունները դիտվում են տարբեր հարթություններում։ Ես մեկ փոքրիկ օրինակ կարող եմ բերել ընդհանրապես, որ դիտվում է, թե մենք ենք դիտում այդպես։ Դիտվում է, դա անկախ մեր կամքից դա այդպես է, եւ ընդհանրապես մեկ փոքրիկ օրինակ կարող եմ ձեզ բերել, որ նույն այն պատվիրակությունը, որ Եվրախորհրդարանի անունից լիազորված է մասնակցելու Հայաստանի խորհրդարանի հետ համատեղ նիստերին, մասնակցում է նաև Ադրբեջանի Միլի Մեջլիսի պատվիրակության հետ համատեղ նիստերին, այսինքն միասնական պատվիրակությունը, եւ ես ձեզ ասեմ, որ 3 տարի շարունակ հանդիպումների, նիստերի արդյունքներով որևէ փաստաթուղթ չի ընդունվել, որը նշանակում է, որ Եվրախորհրդարանը եւ Ադրբեջանի Միլի Մեջլիսը չեն կարողանում գալ ընդհանուր հայտարարի իրենց օրակարգում առկա խնդիրների շուրջ։ Սա արդեն շատ բանի մասին է խոսում։ Ընդունվել է կոնսենսուսով հայտարարությունը։ Ինչի շուրջ կոնսենսուս։ Տեսեք, խորհրդարանական ձևաչափերով նման հանդիպումները իրենից որոշակի առանձնահատկություններ ունեն, քանի որ եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակությունը ինքնին բազմակուսակցական է, որտեղ ազգային ժողովում ներկայացված բոլոր քաղաքական ուժերը այնտեղ ներկայացված են եւ անդամներ ունեն մեր պատվիրակությունում, եւ ազգային կոնգրեսը, եւ հոյդան, և Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, և ժառանգություն խմբակցությունը, և նաև իշխող մեծամասնություն ներկայացնող քաղաքական ուժերը։ Նույնը վերաբերում է ներկայացուցիչներին մասնակցում։ Բոլորը։
Եվ նույնը վերաբերում է նաև Եվրախորհրդարանի պատվիրակությանը, այնտեղ ներկայացված են ուրեմն պատգամավորներ Եվրախորհրդարանում ներկայացված բոլոր քաղաքական խմբերից։ Եվ երբ որ մենք խոսում ենք կոնսենսուսով ընդունվող փաստաթղթի մասին, դա այն է, երբ կողմերին հաջողվում է կառուցել գտնել այն ընդհանուրը, որ կա այն տանող գիծը Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում, եւ բոլորի համաձայնությամբ ընդել փաստաթուղթ ընդունել։ Այն փաստաթուղթը, որ մենք ընդունել ենք, արտահայտում է մեր պատվիրակության եւ Եվրախորհրդանի պատվիրակության բոլոր անդամների կոնսենսուսային որոշումը։ Պատվիրակության բոլոր անդամները հավասարաչափ ելույթ են ունեցել, իրենց առաջարկներն են ներկայացրել, թե բոլոր անդամները ընդունել են այն առաջարկը, որը ներկայացրել է, ասենք, պատվիրակության ղեկավարը։ Այստեղ ինչպես է կազմակերպում աշխատանքը։ Բացարձակապես դա այդպես չէ, ես կարող եմ ասել, որ մենք պատվիրակությամբ մի քանի նիստեր ենք հրավիրել եւ որակարգային խնդիրների շուրջ որոշել ենք, թե ով ինչ խնդիրների շուրջ հանդես գա որպես հիմնական զեկուցող։ Ես կարող եմ ասել, որ որպես պատվիրակության ղեկավար իմ առաջարկությամբ ուրեմն օրակարգում ներգրավել է նաև հարց, որը վերաբերել է Հայաստանի ժողովրդավարացման գործընթացներին, մարդու իրավունքների եւ ազատությունների խնդրին, եւ ես խնդրել եմ օրինակ այդ հարցի վերաբերյալ որպես հիմնական զեկուցող, որպիսի հանդես կա Հայազգային կոնգրեսը ներկայացնող, այսինքն ընդդիմություն ներկայացնող պատվիրակը տվյալ դեպքում պարոն Նիկոլ Փաշինյանը։ Եվ մեր բոլոր գործընկերները հնարավորություն ունեցել են օրակարգային բոլոր խնդիրների շուրջ արտահայտելու իրենց տեսակետները շատ անկաշկանդ, ազատ մտնոլորտում, եւ ընդհանրապես ոչ թե միայն ցույց տալու տարբեր խնդիրների շուրջ մեր ունեցած տարբեր տեսակետներ, այլ առաջնորդվելով այն գերակա ուրեմն ընկալմամբ, որ մեր մտքերի եւ տեսակետների տարբերությունը մեզ միայն հարստացնում է։ Պետքի է այս համերաշխությունը ինչից է ձևավորվել։ Սովորաբար ընդդիմության եւ իշխանության ներկայացուցիչները մի կետում չեն հատվում։ Հանձնաժողովն է այդպեսին։ Գիտեք, նախ Հայաստան-Եվրամիություն համագործակցության ձևաչափը ինքնին տարբեր է։ Ինչպես գիտեք, մենք Եվրամիության անդամ չենք, հետևաբար ներկայացված չենք Եվրախորհրդարանում, եւ սա ուղղակի հանդիպում է, նիստ է, քննարկումներ են Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների մասին, եւ բոլորիս համար առաջնայինը այն ձևակերպումներն են, այն արձանագրումներն են, որոնք վերաբերում են Հայաստանի եվրոպական հեռանկարին եւ մեր եվրոպական օրակարգին։ Այս առումով պատվիրակության բոլոր անդամների մոտ առկա է անկախ քաղաքական պատկանելությունից կարելի է ձևակերպել որոշակի կոնսենսուս, եւ դա մեզ համար իհարկե եղել է շատ օգտակար։ Եվ բացի դա, ես պետք է ասեմ, որ մենք մինչ Բրյուսել մեկնելը բազմակուսակցական կրկնում եմ մեր պատվիրակության բոլոր անդամների հետ ունեցել են խոսակցություններ եւ եկել են այն ընդհանուր եզրակացությանը, որ մեծ հաշվով այն խնդիրները, որոնք առկա են Հայաստանում եւ որոնց շուրջ ունենք մենք տարբեր մոտեցումներ, այդ խնդիրների լուծումները եւս պետք է փնտրել Հայաստանում։ Եվ սա ես համարում եմ մեր պատվիրակության աշխատանքը այդ առումով շատ օրինակելի, եւ նաեւ ասեմ, որ փոխանցում եմ իմ մյուս գործընկերների կարծիքը, որ իսկապես սա շատ դրական նախադեպ կարող է լինել։ Իհարկե մենք շարունակում ենք մեր ներքին կյանքին վերաբերող տարբեր խնդիրների շուրջ ունենալ տարբերվող տեսակետներ, բայց այդուհանդերձ ես շատ բարձր եմ գնահատում մեր պատվիրակության անդամների նման մոտեցումը, եւ օգտվելով առիթից եւս մեկ անգամ արդեն ձեր եթերում ցանկանում եմ շնորհակալություն հայտնել հատկապես ընդդիմությունը ներկայացնող մեր գործընկերներին այն համաձայնության մտնոլորտի համար, որը առկա էր եւ որը մեզ թույլ տվեց մեծ հաշվով Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը եւ Հայաստան-Թուրքիա հարաբերություններին վերաբերող ուրեմն ձևակերպումներում ստանալ այնինչ արտահայտում է մեր տեսակետները։ Ի հեճուկս պետք է ասեմ, ադրբեջանական կողմի մշտապես արդեն ավանդական դարձող լոբիստական այն հսկայական աշխատանքի, որ նաև տարվեց այս անգամ։ Հանձնաժողովի նիստում ընդունված հայտարարությունը 33 կետից է բաղկացած։ Այդ կետերից ես 1-2 առանձնացրեցի, հատկապես այն արձագանքը, որը տրվում է Ստեփանակերտի օտանավակայանի հավանական բացման առնչությամբ։ Այդ կետից պիտի ենթադրություն անել, որ Եվրամիությունում արդեն հստակ կողմնորոշում կա այս խնդրի հանգուցալուծման վերաբերյալ։ Տեսեք, նախ պետք է օգտվելով առիթից ես հանրադառնամ բոլոր այն ձևակերպումներին, որ առկա են մեր ընդունած համատեղ հայտարարությունում, եզրափակիչ, եւ որոնք վերաբերում են Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը։ Նախ սկսեմ այնտեղից, որ մենք պատվիրակությամբ
մինչ մեր բրյուսելյան այցը մեկնել էինք Արցախ եւ հանդիպումներ ենք ունեցել Արցախի Հանրապետության նախագահի հետ, խորհրդարանում ներկայացված քաղաքական ուժերի ղեկավարների հետ, ինչպես նաեւ արտաքին գործերի նախարարի եւ քաղաքացիական հասարակությունը ներկայացնող կազմակերպությունների ու մարդու իրավունքների պաշտպանի հետ։ Սա ես համարում եմ շատ կարեւոր այցելություն եւ դա լինելու է մեր պատվիրակության համար ավանդական, որ մենք յուրաքանչյուր տարի անելու ենք, ստանալու թարմ ուրեմն պատգամներ, տպավորություններ այն ուրեմն իշխանություններից եւ այն ժողովրդից, ում մասին մենք խորհրդարանական եւ ոչ միայն խորհրդարանական տարբեր հարտակներում խոսում ենք։ Ես շատ կարեւոր եմ համարում ինչ օթանավականի խնդրին անդրադառնալը, որ ինքնին շատ կարեւոր էր, որ այս փաստաթղթում առաջին անգամ խոշոր հաշվով մենք արձանագրեցինք, նաեւ շատ հստակ արձանագրել հետեւյալը, որ Եվրամիությունը եւս սկիսում է, ինչպես Հայաստանի, այնպես էլ միջազգային հանրության եւ նախ եւ առաջ Մինսկի խմբի համանախագահ երկրների հստակ դիրքորոշումը, որ որևէ այլընտրանք որևէ չի կարող լինել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ մանակցային ճանապարհով ուրեմն կարգավորմանը։ Եվ որ Եվրամիությունը աջակցում է Մինսկի խմբի գործընթացին, աջակցում է ներկայացված սկզբունքների հիման վրա բանակցային գործընթացին առանց բացառության, որովհետև դուք գիտեք, որ Ադրբեջանը ձախողելով բանակցային գործընթացը միշտ ձգտում է առանձնացնել մեկ դրույթ կամ կես դրույթ, որը ձեռնտու է իրեն եւ դա ներկայացնել որպես բանակցային գործընթացի ամբողջական ուրեմն տրամաբանություն։ Ես նաեւ կարող եմ ասել, որ դուք մանաձևում մեր ընդունած կտեսնեք, որ այստեղ շատ հստակ խոսվում է կոնկրետ, որ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը պետք է որոշվի ազատ կամ արտահայտման միջոցով, որը ունենալու է իրավական պարտադիր ուժ ունեցող ազատ կամ արտահայտման միջոցով վերջնական կարգավիճակի որոշումը։ Ահա ես կանդրադառնամ իհարկե օթանավականի խնդրին, բայց սա եւս մեկ վառ ապացույց է, ինչի մասին մեր արտաքին դիվանագիտությունը վերջին ժամանակներում շատ խոսում է, որ Ղարաբաղին եւ Հայաստան-Թուրքիա հարաբերություններին առնչվող հարցերում նվեր, իսկապես Հայաստանի եւ միջազգային հանրության, տվյալ դեպքում Եվրախորհրդարանի դիրքորոշումները համահունչ են եւ Ադրբեջանը իր մտեցումներում գնալով ավելի ու ավելի է մեկուսանում։ Կապված Ստեփանակերտի օթանովականի հետ, իսկապես մենք այդ պատգամը ստացել ենք նաև Ստեփանակերտում, շատ հաճելի է, որ մենք կարողացանք արձանագրել այս եզրափակիչ հայտարարությունում այն տրիվիալ իրողությունը, որ խոշոր հաշվով Ստեփանակերտի օթանովականի վերագործարկումը ծրագրավորված բացում է, ինչպես մենք ձևակերպել ենք փաստաթղթում, ուրեմն չպետք է թույլատրել եւ անթույլատրելի է քաղաքացիական օթանավերի խոցման վերաբերյալ կամ ուժի սպառնալիքի կիրառման վերաբերյալ որևէ հայտարարություն, եւ որ կողմերը պետք է ձեռնպա մնան այս հարցի քաղաքականացումից։ Դա նշանակում է հետեւյալը, որ այստեղ մենք գործ ունենք պարզ մարդկանց տեղաշարժման իրավունքի հետ եւ հումանիտար խնդիրը, եւ որը նաեւ ապագայում կարող է իմիջալոց կոնֆլիկտի կարգավորումից հետո դառնալ վստահության ամրապնդման շատ կարևոր օղակ Հայաստանի եւ Ադրբեջանի ու Լեռնային Ղարաբաղի միջեւ։ Հիմա կոնկրետ որը համարել այդ կետի քաղաքական արժեքը։ Տեսեք, մենք գիտենք, որ ցավոք սրտի ադրբեջանական կողմը խոշոր հաշվով փնտրում է ցանկացած առիթ ձախողելու բանակցային գործընթաց։ Այսինքն գործ ունենք հետեւյալը, Ադրբեջանը հասկանում է, որ բանակցային գործընթացով չի կարողանալու հասնել այն նպատակներին, որոնք հրճակվել են որպես քաղաքական առաջնահերթություն Բաքվի կողմից։ Եվ այդ տեսանկյունից ցանկացած նախաձեռնություն, գաղափար, հայտարարություն, որը այդ ճանապարհին իրենց թվում է խանգարիչ, նրանք շատ ցավոտ են ընդունում։ Եվ Լեռնային Ղարաբաղի օթանավակայանի Ստեփանակերտի վերաշահագործումը պաշտոնական Բաքուն տեսնում է եւ փորձում է ներկայացնել եւ ԵԱԿ միջնորդներին եւ միջազգային հանրությանը իբրև թե երկրի սուվերենության որոշակի խորհրդանիշ, եւ որը կարող է խոչընդոտել բանակցային գործընթացը, բայց ես կարող եմ ասել, որ եւ Եվրախորհրդարանը եւ նաեւ դատելով արկա հայտարարություններից Մինսկի խմբի կողմից, Բաքվի այս մտեցումը մնում է չկիսված, այսինքն ոչ ոք չի կիսում այդ մտեցումը, եւ առաջնաստված մենք իսկապես պետք է հասնենք այդ խնդրի լուծմանը։ Երբ մենք ասում ենք, որ Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում այդ հարաբերությունների ոչ բոլոր հնարավորություններն են իրագործվում, պոտենցիալ ամբողջությամբ չի իրագործվում, ինչն էս չի հաջողում իրագործել։ Գիտեք, Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում իհարկե օրակարգը շատ ընդլայնվել է վերջին տարիների ընթացքում, եւ ըստ էության բոլորը եւ Երևանում եւ Բրյուսելում կիսում են այն տեսակետը, որ այդ հարաբերությունները հիմա գտնվում են մի մակարդակում,
որ աննախադեպ է մեր հարաբերությունների պատմության ամբողջ ընթացքում, իսկ ընդլայնվող օրակարգը միշտ բերում է նորանոր խնդիրներ, որոնց ուղղությամբ պետք է մեծ աշխատանք տանել։ Դուք գիտեք, որ վերջին շրջանում, հատկապես վերջին 3 տարիների ընթացքում քաղաքական երկխոսությունը Երևանի եւ Բրյուսելի միջև մեծապես ակտիվացել է եւ բարձրաստիճան ուրեմն պետական պաշտոնական այցելությունները դարձել են մեծ հաշվով շատ սովորական, ընդամենը 2-3 օր առաջ մենք Երևանում հյուրընկալել ենք, գիտեք, Ժոզե Մանուել Բարոզոյին, Եվրանձնաժողովի նախագահին, եւ այստեղ տեղի ունեցավ Եվրոպայի ժողովրդական կուսակցության արևելյան գործընկերության գագաթնաժողովը, հարաբերական նախագահը Գարնանը եղավ շատ արդյունավետ այցով Բրյուսելում, մենք հյուրընկալեցինք Եվրամիության խորհրդի նախագահ Վան Ռոմպոյին, այսինքն այս քաղաքական երկխոսության դինամիկան շատ ինտենսիվ է եւ իսկապես շատ տպավորիչ է եւ նոր ազդակներ է հաղորդում։ Առանցքային ուղղությունները, որ մենք այսօր մայր փաստաթղթի բանակցությունների շուրջ ունենք լուրջ առաջընթաց, դա ասոցիացիան համաձայնագիրն է, որի 28-29 գլուխներ, ինչպես ասում են, արդեն բանակցված են եւ փակված են, եւ նաեւ մենք այս փաստաթղթում ունենք անդրադարձ այդ ամենին, կոչանելով փորձել բանակցությունները ավարտել մինչև եկող տարի աշնանը նախատեսվող Վիլնյուսի գագաթնաժողովը, եւ նաեւ այստեղ պետք է խոսենք տնտեսական բաղկացի մասին, որը ընդհանրում է ազատ եւ համապարփակ խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու շուրջ բանակցություն, որ ակտիվորեն ընթանում է, ինչպես նաեւ որ շատ կարեւոր եւ շոշափելի մեր քաղաքացիների համար, տեսեք, արդեն ստորագրվել է վիզայի ռեժիմի դյուրացման եւ հետընթման համաձայնագրերը, որը առանձին խումբ մեր հասարակության ներկայացուցիչների համար, քաղաքացիների հնարավորություն կստեղծի շատ ավելի էժան գնով ձեռք բերել Շենգենյան վիզա եւ ավելի հեշտացված կարգով, դյուրացված կարգով մուտք գործել Շենգենյան ուրեմն տարածք։ Բնականաբար նման ընդլայնվող օրակարգը նվեր նաեւ նոր խնդիրներ է առաջադրում, բայց Հայաստանի իշխանությունները նախագահի ղեկավարությամբ քաղաքական հստակ կամք ունեն եւ դա դրսեւորվել է բազմիցս առաջ ընթանալու այս օրակարգի շուրջ եւ ստեղծելու ժամանակակից պետություն, որը հիմնված կլինի այն արժեքների եւ այն ժողովրդավարական ինստիտուտների վրա, որը այլ ավելի կմերձեցնի Հայաստանի եվրամիությանը։ Այսինքն Հայաստանի արտաքին քաղաքականությունում եվրոինտեգրումը մեր գերակայողությունն է համարվում։ Գերակայողություններից մեկն է։ Գերակայողություններից մեկը։ Գանք վերլուծաբանների այն կարծիքին, որոնք գտնում են, որ մեր մեկ այլ ուղությունը տուժում է այդ ուղությունը գերակա համարելու պատճառով, դուք հասկանում եք, ես ինչ եմ ասում։ Կա այդ տենդենսը։ Գիտեք, խոշոր հաշվով որևէ փորձագետ կամ որևէ լրատվամիջոց կամ լրագրող ազատ է կատարելու իր սեփական դիտարկումները, բայց փաստը մնում է փաստ եւ իրողությունն այն է, որ Հայաստանը իր հարաբերությունները, այսպես ձևակերպենք, ուժային կենտրոններից որևէ մեկի հետ չի զարգացնում ի հեճուկս կամ ի հաշիվ մյուս ուղղության։ Ես հասկանում եմ ձեր հարցի ենթատեքստը եւ պետք է ասեմ, որ նման հակադրություն գոյություն չունի բացարձակապես, եւ Հայաստանը ամրապնդելով իր հարաբերությունները եւ զարգացնելով իր հարաբերությունները Եվրամիության հետ, այսօր ունի շատ փայլուն, շատ խորը եւ շատ ամուր հարաբերություններ մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնության հետ, եւ շատ ակտիվորեն մասնակցում է նաեւ ուրեմն ԱՊՀ շրջանակներում, ուրեմն հետխորտային տարածքում տեղի ունեցող ինտեգրացիոն գործընթացներից, բնականաբար երկու պարագայում էլ ելնելով զուտ Հայաստանի Հանրապետության շահերից։ Այստեղ մտավախությունը այն է, որ մենք ակամայից կարող ենք հայտնվել մրցակցային վիճակում Բրյուսելի եւ Մոսկվայի միջեւ։ Գիտեք, իրականությունն այն է, որ նման մրցակցության մասին խոսակցությունները դրանք շահարկման ժանրից են եւ նման մրցակցության մասին խոսք լինել չի կարող, որովհետեւ դուք տեսեք, մենք Ռուսաստանի Դաշնության հետ հապ շրջանակերում գտնվում ենք անվտանգության նույն համակարգում, որն ինքնին շատ կարեւոր է, եւ մենք սերտացնում ենք համագործակցությունը այդ շրջանակներում, եւ մեզ դա բնականաբար չի խանգարում մեր ներքին բարեփոխումների, մեր արժեքների, մեր ժողովրդավարական ինստիտուտների եւ հանրային կյանքի կազմակերպման ու այլ հարցերում սերտացնելու մեր հարաբերությունը Եվրամիության հետ եւ ստեղծելու մի պետություն, մի երկիր, որը իր չափանիշներով շատ մոտ է Եվրամիության երկրներին։ Սրանք չհատվող խնդիրներ են եւ նպատակներ են։ Շատ բարի։ Երբեւե առիթ եղել է, որ Եվրամիության խորհրդանական պատվիրակներին մենք կարողանանք հրավիրել, ասենք, Արցախ, նրանք Արցախում տեսնեն այն, ինչի մասին մենք հաճախակի այսպես խոսում ենք եւ խոսում բանակցային դիրքերից։ Իհարկե, Եվրախորհրդանի շատ պատգամավորներ եղել են Արցախում, տարբեր քաղաքական խմբակցություններ ներկայացնող, եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի այդ ուղությունը ապագայում եւս
նոր թափ ստանա եւ մենք այդ մասին եւս խոսել ենք մեր գործընկերների հետ։ Իհարկե, բայց պետք է նաեւ ելնենք այն իրողությունից, որ շատ պատգամավորներ, ովքեր կարող են տրվել այս կամ այն հնարավոր շահարկման, ունեն որոշակի սահմանափակումներ այցելելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, բայց մենք ուրեմն նրանց եւս փորձել ենք ներկасնել այն իրողությունը, որ կա, որտեղ խոշոր հաշվով անհնար է խոսել մի հակամարտության մասին առանց շփվելու եւ տեսնելու այն մարդկանց, ում այդ հակամարտության լուծումը վերաբերում է։ Եվ սա իսկապես շատ կարեւոր է։ Նրանց արձագանքը իսկապես կարեւոր է, ինչպես են նրանք վերաբերում այդպիսի առաջարկին։ Տեսեք, այնտեղ Եվրախորհրդարանի պատգամավորների մեջ կարող են լինել տարբեր պատգամավորներ, ինչպես ամենուր, կան մարդիկ, ովքեր մեծ հաշվով խնդիր չունեն բարձրաձայնելու ճշմարտությունը, խնդիր չունեն այցելելու Արցախ եւ այցելել են, եւ կան մարդիկ, ովքեր սпасարկում են պաշտոնական Բաքվի դերևս, ուրեմն Երևացող, այսպես ձևակերպենք, շահերը եւ օրակարգը նաեւ հենց մեզ հետ հանդիպումներում, նրանցից մի քանիս անունը մեր հասարակության արդեն շատ լավ հայտնի է, Լիտվայի նախկին նախագահ Լանդսբերգիս, Եվգենի Կիրիլով Բուլղարիայից եւ այլն։ Մի հարց էլ եւ ավարտենք, ես այս իհարկե մեր զրույցի առանցքային թեման Հայաստանի Վրամիություն Խորհրդարանական Համագործակցության այդ համաժողովն էր, բայց ներքաղաքական իրադարձությանը վերաբերող այս հարցը ես չեմ կարող ձեզ չուղել, դուք խորհրդարանից եք անմիջապես գալիս այստեղ։ Խորհրդարանի հերթին, խորհրդանից դուրս քաղաքական պրոցեսները իրենց հերթին, բայց դրանք փոխկապակցված են հասկանալի պատճառով արդյոք նախագահական ընտրություններին եւ կարծես թե բանել չի մնացել այդ ընտրություններին։ Ընդդիմադիր դաշտում քաղաքական խորհրդություններ են տեղի ունենում։ Ես ուզում եմ հարցնել իշխող կուսակցության դիրքերից, այստեղ ինչ է կատարում, սպասում եք խորհրդությունները ավարտվեն, տեսնեք ինչ է ձևավորվում ընդդիմադիր դաշտում, թե դա կարևոր չի։ Գիտեք, զուտ աշխատանքային ծանրաբեռնվածության բերումով ցավոք սրտի վերջին օրերին ես շատ մեծ ժամանակ չեմ ունեցել հետևելու, թե այդ խորհրդակցությունները ինչ ուղղությամբ են ընթանում եւ այլն։ Երկու բան կարող եմ առանձնացնել. առաջին, որ խոշոր հաշվով միշտ քաղաքական խորհրդակցությունները եւ ընդհանրապես քաղաքական երկխոսությունը, կոնսենսուսի հակվածությունը շատ ավելի օգտակար է, քան հնարավոր որևէ դիմակայությունը որևէ խնդրի շուրջ։ Եվ այս առումով ես իսկապես ողջունելի եմ համարում բոլոր քաղաքական ուժերի մեջ անցյալում, այսօր եւ ապագայում տրամադրվածությունը երկխոսության եւ քաղաքական ուրեմն կարծիքների փոխանակման եւ հնարության դեպքում կոնսենսուսի գալու։ Երկրորդ հերթին կարող եմ ասել, որ ես իմ անձնական կարծիքն ունեմ, ես բարձր գնահատելով հանդես անկեղծ ասեմ, առանձնապես մեծ ակնկալիք չունեմ այդ խորհրդակցություններից, բայց դա իմ սուբյեկտիվ կարծիքն է եւ ունեմ իմ պատճառները այդպես մտածելու։ Իսկ ինչ վերաբերում է քաղաքական մեծամասնությանը, ապա քաղաքական մեծամասնությունը Հանրապետության նախագահի ղեկավարությամբ խոշոր հաշվով, իհարկե, մենք որպես մեծամասնություն հետևում ենք տեղի ունեցող իրադարձություններին, բայց դա խոշոր հաշվով չի ազդում այն մեծ օրակարգի վրա, որ այսօր գոյություն ունի։ Դուք գիտեք, որ դեկտեմբերի 15-ին տեղի ունենալու ուրեմն Հանրապետական կուսակցության համագումարը, եւ մենք առաջադրելու ենք նախագահական ընտրություններում Հանրապետության նախագահի թեկնածությունը մեր ծրագրով, մեր մտահղացումներով, մեր ակնկալիքներով եւ մեր բոլոր այն գաղափարներով, ինչ արդեն նախագահական ընտրություններից հետո անհրաժեշտ է անել մեր երկիրը առաջ տանելու ուղղությամբ եւ բարեփոխումներ անշրջելի դարձնելու ուղղությամբ, եւ մենք իսկապես հակված ենք կարծելու, եւ դա այդպես է, որ նախագահական ընտրություններում առանձնապես լուրջ մրցակցություն, ինչպես երևում է այս պայմանությամբ, չի սպասվում մեզ։ Այսինքն, ես ճիշտ հասկացա, քաղաքական մեծամասնությունը ներքաղաքական այս պրոցեսները, խոսքը խորհրդակցությունների մասին է, չի մտահոգում, թե մտահոգում է, ուղղակի ցույց չի տալիս մեծամասնությունը։ Ես չգիտեմ, դա ում կարող է մտահոգել, բայց ոչ քաղաքական մեծամասնությունը։ Դե ասում են միասնական տեխնատուի ձևավորումը պետք է մտահոգի չլինի։ Կապրենք, գիտեք, չի կարող դա մտահոգի չլինել, բայց կապրենք, տեսնենք։ Կապրենք, տեսնենք։ Շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, իմ զրուցակիցը ազգային ժողովի պատգամավոր, Հայաստան-Եվրամիություն խորհրդարանական համագործակցության հանձնաժողովի համանախագահ Սամվել Ֆարմանյանն է։ Հաջողություն։